Նարինե Դիլբարյան ընդդիմությունը ներկայացրեց, հա, իր վարչապետի թեկնածուն, հետարքի թե նա որքանով է նաև ժառանգության թեկնածուն համարվում, ձեր կարծիքը ո՞րն է։ Ես ասեմ, որ քննարկումները Վազգեն Մանուկյանի թեկնածության շուրջ մեր կուսակցությունում ընթանում են, և մեզ համար վճռորոշ կլինի նրա ծրագրի հրապարակումը, որը հաստորեն այսպես նախնական տարբերակով հանրահավաքի ժամանակ վաղը տեղի կունենա, և բացի դրանից ես հուսով եմ, որ Վազգեն Սարգսյանը չի լինելու երկու տասնյակին մոտեցող կուսակցությունների վարչապետը, այլ ինչպես հայտարարված է ազգային համաձայնության կառավարության ղեկավարի թեկնածու է, ուստի տեղի կունենան քաղաքական խորհրդակցություններ, և այդ քաղաքական այսպես խորհրդակցություններից հետո պարզ կլինի, թե ինչպիսի առաջնահերթություններ են ընտրված և ինչ ճանապարհով են գնալու։ Դրանից հետո շատ արագ ժառանգությունը իր դիրքորոշումը ևս կամրակի, բայց կանխավ ասեմ, որ Վազգեն Մանուկյանի փորձը և անցած ճանապարհը համենայն դեպս այն հիմնադրույթներն են, որոնք խոսում են հոգուտ նրա, և նաև նշեմ, որ այն իր դիրքորոշումը, թե ինքը պատրաստ է լինել ժամանակավոր վարչապետ և փաստորեն ապահովել Հայաստանում այսպես անցումը դեպի նոր խորհրդարանական ընտրություններ, որը մենք միանշանակ տեսնում ենք, թե հիմա չեն կարող կանալ, դա ևս խոսում է այն մասին, որ ինքը իշխանությունը չի դիտարկում իբրև բացարձակ արժեք։ Վերջի շրջանում իշխանությունը Հայաստանը դիտարկվել է իբրև բացարձակ արժեք ի վնաս ազգային խնդիրների։ Ինչ է կարծում այս ազգային ժողովով ևս մեկ տարի շարունակելը, որքանով կլիներ տեղին, և ինչու հիմա հնարավոր չէ անել հենց խորհրդանական ընտրություններ։ Ես կարծում եմ, մեկ տարի շատ մեծ ժամանակամիջոց է, ճիշտ է, խոսվում է 6 ամսից 6 տարվա մասին, բայց այդուհանդերձ կարծում եմ, որ պետք է հնարավորինս կարճ ժամանակամիջոցում, և իմ համոզմամբ 6 ամիսը առավելագույնն է։ Այն, որ հենց այս պահին իսկապես ընտրությունները կարող են ցնցակատված լինել, և բացի դրանից եկեք ընդունենք, որ ընտրությունների կայացումը պետք է երաշխավորվի։ Այստեղ մենք խնդիրում ենք և ընտրական օրենսգրքի հետ, գիտեք, այդ նախորդ բազմաչարչար ընտրական օրենսգիրքը պաստորեն այն ժամանակ Նիկոլ Փաշինյանին իր իմ քայլով թված շատ առինքնող և հարմար կուսակցությունների մասին օրենքում փոփոխություններ չկատարվեցին, թե ես ասեմ ամենայն պատասխանատվությամբ, որ և մշակումներ կան, և ամեն ինչ, այսինքն այդ փոփոխությունները և նոր օրինագծերը առկա են, պարզապես պետք է քաղաքական կամք դրանք իրականություն դարձնեն։ Նոր կառավարության ձևավորումը այդ կարճ ժամկետում ի վերջո այն մարդկանց ընդգրկման, որոնք իմ կարծիքով պետք է ոչ այնքան քաղաքական լինեն, որքան արհեստավարժ, այսինքն ոլորտի մարդիկ, ես վերստին շեշտում եմ, որ մեր այն մոտեցումը, թե այս կառավարությունը պետք է ժամանակավոր կառավարությունը, պետք է տեխնոկրատների կառավարություն լինի, ուժի մեջ է։ Իհարկե Վազգեն Մանուկյանը մենք բնավ չենք կարող համարել այսպես տեխնոկրատ վարչապետ, բայց եթե նա այսպես և հայտարարում է, որ չի մասնակցելու հետագա ընտրություններին, և նաև կասեցնում է իր անդամակցությունը խոսակցությանը, ազգային ժողովրդավարական միությանը, ցույց է տալիս, որ ինքը մոտենում է այդ ճանապարհին արհեստավարժների և տեխնոկրատների։ Հիմա իրոք պետք են այնպիսի նախարարներ, որոնք կլինեն ոլորտի մասնագետներ, և որոնք չեն ունենա մեծ և այսպես աշխարհագործ ձգտում շարունակելու, կամ ավելի ճիշտ նրանք կստեղծեն այն հիմքերը, որոնց հիման վրա արդեն ազատ մրցակցության պայմաններում ժողովրդավարական սկզբունքների համապատասխան տեղի ունենան ընտրություններ։ Ես կարծում եմ, ենթադրենք հենց հիմա կամ մեկ շաբաթ հետո Հայաստանում անհնար է իրապես անցկացնել այնպիսի ընտրություն, որը կարտահայտի ինքնիշխան հայոց պետականության շահերը։ Տիկին Դիլբարյան, մենք անընդհատ խոսում ենք, որ նաև այս ամենի հետևանքը նաև նույն ազգային ժողովն է, նաև իրենք ունեն իրենց մեղավորությունը, և հիմա աստեյության պահպանում ենք նրանց, այսպես ասած, պաշտոնավարումը ևս մեկ տարով, ստեղ վտանգ չեք տեսնում։ Մեկ տարին մեծ վտանգ եմ համարում, ես կարծում 3-ից 6 ամիսը լիարժեք բավական է նախ ճշտելու, թե այդ հայտարարությունը, որ նա
թվեր 9-ին ստորագրվեց, ինչպիսի ենթաարձանագրություններ ունի, այսինքն ինչպիսի սահմաններ, ինչպիսի պայմանավորվածություններ ենք մենք ժառանգել եւ ենթադրենք, ինչպիսի բանակցություն պետք է ընդանա այդ ծիրում, եւ ինչպես նշեցի, այդ երկու օրենքների բարեփոխումը հստակ մրցակցային քաղաքական դաշտի ձևավորումը եւ պետության այն կատվածահար իրավիճակը, որ այսօր գոյություն ունի, դադարեցնելն է, որովհետեւ եկեք նշենք, որ մեր քաղաքացիներից շատերի համար այսօր քաղաքական խնդրից բացի ամենակարևորը իրենց տնտեսական անվտանգությունն է, իրենց սոցիալական անվտանգությունն է եւ իրենց ազգային անվտանգությունը։ 3-ից 6 ամիսը դա առավելագույն ժամկետն է։ Իսկ այս պատգամավորները, որոնք փաստորեն 40%-ից փոքրինչ ավելի մեր ընտրող հանրության մասնակցեց այս ընտրություններին եւ այսպես 70%-ը նրանց ձայն տվեց, եւ նրանք, ես կարծում եմ, պետք է հիմա ականջալուր լինեն այն ձայնի, որ իրենց վրա դնում է մեծ պատասխանատվություն ապահովելու համար այս անցումային շրջանում, որից հետո քաղաքական դասավորումների պարագայում այն ուժերը, որոնք իրենց մեջ ուշ կգտնեն մասնակցելու եւ որոնք իրենց գործունեությամբ կարողանան եւ անցած կարողանան վստահություն առաջացնել, թող մասնակցեն ընտրություններին։ Դրանք ի վերջո Հայաստանում իսկապես պետք է կայանան ոչ թե էйֆորիայի ընտրություններ, որոնք տեղի ունեցան, այլ իրական ընտրություններ։ Ընդ որում, բայց իհարկե այդ ընտրությունը նաեւ չպետք է լինի վհատության ընտրություն, որովհետեւ ես տեսնում եմ Հայաստանում, գիտեք, ազգային ինքնության ճգնաժամի ակնհայտ դրսևորումներ, որոնք շատ վտանգավոր են։ Ինչ Դիլբարյան, ստացվում է, որ ևս 40 պատգամավոր առնվազն իմ քայլից պետք է գտնվի, որ ընտրի Վազգեն Մանուկյանին, որպեսզի կայանա, հա, վարչապետի ընտրությունը։ Մենք իհարկե ունենք երկու խնդիր։ Ա, դա ռազմական դրության վերացումն է, որովհետև ռազմական դրության պայմաններում թեկուզ այսպես թեթևացված անվստահության գործընթաց չի կարող ստեղծվել։ Անցյալ էր հնարավորություն Նիկոլ Փաշինյանին նշանակել փոխվարչապետի, հետո հրաժարական տալու, այսինքն սահմանադրական միակ ճանապարհը դա էր, ցավոք սրտի մի հաստատագրում էլ կատարեմ, Սերժ Սարգսյան, այնպիսի վտանգավոր սահմանադրություն մեզ առաջարկեց, երևի իր համար էր գրել, բայց այն թողեց Նիկոլ Փաշինյանին, որ սահմանադրական ցանկացած քայլ այսպես պատի է բախվում։ Այդ եզակի քայլը դա էր ռազմական դրության պայմաններում։ Երկրորդ մեծ խնդիրն այն է, որ մենք գտնենք համապատասխան պատգամավորներ, որոնք կցուցաբերեն քաղաքական պատասխանատվություն եւ կվերացնեն ռազմական դրությունը, որովհետեւ միայն ռազմական դրությունը վերացնելուց հետո քաղաքականապես հնարավոր է սկսել անվստահության գործընթացը։ Միամտություն կլինի կարծել, որ 40 պատգամավոր հնարավոր է գտնել առանց Նիկոլ Փաշինյանի համաձայնության։ Ինչ է կարծում ընդդիմության եւ իշխանության միջեւ այդ գործարքը կկայանա, որ համապատասխան ձայներով ապահովեն Վազգեն Մանուկյանին։ Ձերձևակերպումը հետաքրքիր էր գործարք, երբ ամբողջ կյանքը գործարքի շարունակությունը, եւ բայց համենայն դեպս գիտեք, կան գործարքներ, որոնք թերադրված են քաղաքական եւ ազգային նպատակահարմարության տեսանկյունից։ Ուզում եմ մտածել, որ եւ ճանաչելով իմ քայլի այսպես որոշ հատվածի, ես կարծում եմ, այդուհանդերձ այնտեղ կան մարդիկ, որոնք կարող են կայացնել ինքնուրույն որոշումներ։ Նիկոլ Փաշինյանի գործոնը այս պարագայում դառնալու է նվազագույն։ Ըստ ամենայն, իհարկե, այդ գործոնը նշանակելու է, որ ընդդիմությունը երաշխավորում է անցնցում, հեռացում, այսինքն եւ իր անվտանգությունը, համոզված եմ, որ այն ինչ տեղի ունեցավ Արարատ Միրզոյանի հետ, ըստ ամենայնի իշխանության անգործունակության ամենամեղմ ձևավորմամբ արդյունքներ, նրանք ի սկզբանե փորձեցին ահաբեկել իմ քայլականներին եւ հենց խորհրդարանին եւ իր ղեկավարին, որ տեսեք, թե ինչ կարող է անել ամբոխը։ Թարապես այդ օրը դուրս գալով, գիշերը լինելով կառավարությունում եւ ապա ազգային ժողովում, երբ մենք մեր ժառանգության ուժերով փորձում էինք մարդկանց հանգստացնել, ես տեսա, թե ինչպես ուժային կառույցները իսպառ ծարվել են եւ ոչ մի գործառույթ չեն իրականացնում։ Եվ ազգային ժողովում, երբ ես այդ անվտանգության աշխատակիցներին հարցրի, թե դուք ինչու եք դռները բացել եւ էստի համեցեքի քաղաքականություն բարում, նրանք ասացին՝ հրահանգ է տրվել։ Հիմա ես հասկանում եմ, որ այս իրավիճակում այս իշխանությունը չի բացահայտել, թե ինչ պատճառ է թաքնված այդ անգործունակության մեջ, բայց համենայն դեպս Արարատ Միրզոյանը հաղթահարել է այդ ախետը, որը ես կարծում եմ պետության իսկապես
մեծ մեր պետականության հասցված մեծ հարվածեր այնտեղ ունեցավ նրա հետ, եւ համապատասխան մարդիկ կարող են ինքնուրույն եզրակացություններ կատարել։ Այսինքն հիմա ոչ թե Նիկոլ Փաշինյանի ցուցումների կամ հրահանգների ժամանակն է, այլ ինքնուրույն պատասխանատու որոշումներ կայացնելու ժամանակ։ Եվ Տիկին Դիլբարյան, եթե չեմ սխալվում, ի սկզբանե այդ երկու տասնյակուսակցությունների շարքում էր նաև ժառանգությունը, որ փուլից դուք սկսեցիք չմասնակցել, եթե չեմ սխալվում, վերջին, այսպես ասած, նիստերի ժամանակ դուք այլևս չեք եղել։ Այո, մենք երբ որ առաջարկվեց ստեղծել շտաբ, ընդ որում այդ շտաբը, որը բխելու է ռազմական դրության մասին օրենքից եւ փաստորեն լինելու էր կառավարության ենթակա, մենք այդ ժամանակ դեռևս հույսեր ունեինք, որ իշխանության այս ձախողումների պատճառը ցածր արհեստավարժությունն է, փորձի իսպար բացառությունը, բացակայությունը եւ փաստորեն ճգնաժամային կառավարման գործիքներին չտիրապետելը։ Ուստի մենք միացանք այդ 18 կուսակցություններով եւ առաջարկեցինք Նիկոլ Փաշինյանին ամենայն անկեղծությամբ պատերազմական այս իրավիճակում ստեղծել ռազմաքաղաքական շտաբ, որտեղ ոչ թե պետք է ընդգրկվեին կոնկրետ ժառանգության կամ չգիտեմ հոհիդայի եւ այլ կուսակցությունների ներկայացուցիչներ, այլ մարդիկ, որոնք ունեին անցած ճանապարհ, որոնք ունեին ունեին գործիքներ ժամանակին իրենց արդյունավետությունը ապահովված։ Ցավալիորեն, եւ ես կարծում եմ արդեն պարզ է ինչ պատճառներով այդ գաղափարը եւ վարկաբեկվեց, վերստին սկսեցին խոսել այն մասին, որ նախկիններին են ուզում վերել այդ անիմաստ բաժանումը ներկաներ եւ նախկիններ, պխտորեց այդ գաղափարը, թեև հետո ինքը Նիկոլ Փաշինյանը փորձեց դա օգտագործել, աղավաղելով եւ մանիպուլյատիվ ասելով, որ ես իրենց թույլ տվեցի, իրենք չուզեցին, խոսքը գնում է նախկին նախագահների, եւ ուզում նշել, որ Տեր Պետրոսյանը կարողացավ վերկանգնել ամբողջ այդ անցյալից, համախմբել Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին եւ տեղի ունեցան այնպիսի իրողություններ, որոնք գիտեք Հայաստանում, որը շատ անձնավորված եւ պարակտված է։ Իսկ ես կարծում եմ այդ պարակտումը հատուկ այն սերմանում, բաժանիր, որ տիրես եւ կործանես, բաժանումը հենց կործանման պատճառն է։ Երբ այդ գաղափարը դադարեց այլևս իր գործունակությունը ունենալ եւ սկսվեց այս վարչակարգի հրաժարականի պահանջը, մենք առանձին ենք պահանջել Նիկոլ Փաշինյանի իշխանության հրաժարականը, ներկայացնելով մեր ճանապարհային քարտեզը։ Այն ժամանակ հիմնական պատճառն այն էր, որ չէին լսվում, թե ինչ ենթադրենք անձի եւ ինչ թիմի շուրջ է համախմբում կատարվում, իսկ դուք գիտեք եւ կուսակցության շարքերում եւ ամենտեղ անվստահության գործոնը շատ մեծ է։ Ուստի համապատասխան քվեարկությունների արդյունքում մենք որոշեցինք, որ մենք առանձին ենք պահանջելու այս վարչակարգի հրաժարականը, բայց այդ առանձինը չի նշանակում, որ մենք հայկական արժեքների ծիրուն չենք։ Ազգային փրկության շարժման հետ եք թե ոչ։ Ես կարծում եմ ազգային փրկությունը շատ գեղեցիկ է, ինչ բանաստեղծական արտահայտություն է, բայց ես ուզում եմ, որ մենք հայոց ինքնիշխան պետականության վերականգնման ճանապարհով գնանք, եւ հայոց սահմանադրության, որը իր թեկուս անկատարությամբ հանդերձ տալիս է այդ հնարավորությունները։ Այդ գեղեցիկ բառերի տակ արդյոք ընդդիմությունը համախմբվի, թե այսօր եւս ունենք պարակտվածություն նաեւ ընդդիմադիր դաշտում։ Ես կարծում եմ, մենք ունենք իհարկե պարակտվածություն, որոշ ուժերի մեջ նկատվում է ինչ-որ աստեղային խանդավառություն, որոշ ուժերի մեջ ընդհակառակը խոր վհատություն, բայց ես կարծում եմ, գիտեք, ողջամտությունը, որ ընդհանրապես քաղաքականության հիմքում պետք է ընկած լինի եւ պետականության պահպանման, ի վերջո հաղթելու է, եւ այդ փոխզիջումային տարբերակը անցումային վարչապետի, այն վարչապետի, որը չի ունենալու ընդգծված այսպես քաղաքական մտահոգիր, հաղթելու է։ Եվ ուրախ եմ, որ արդեն կա տեխնացու, որին առաջարկել է 18-ը, բայց ես կարծում եմ, որ նա լինելու պետք է լինի բոլորի վարչապետը եւ ոչ թե 18-ի, կլինեն քաղաքական բանակցություններ եւ մենք կհավաստիանանք, որովհետեւ գիտեք, նախորդ փորձը ցույց տվեց, որ անունը, եթե չի ամրակայվում այսպես հստակ ծրագրով եւ անձով, կարող է չբերել հաջողության։ Եվ վերջին հարցը, Գնիր Բարյան, չեմ կարող չհարցնել Արայիկ Հարությունյանի հետ կապված, վերջերս խոսակցություններ շրջանառվում, որ նա պատրաստվում է վերադառնալ Երևանի պետական համալսարան ռեկտորի կարգավիճակում։ Հետաքրքիր է ձեր տեսակետը սրա վերաբերյալ։ Գիտեք, կրթության եւ գիտության ոլորտում մշակույթի եւ սպորտի մասին չխոսեմ, որովհետեւ ես այս ոլորտի այսպես ուղակի ներկայացուցիչ չեմ, տեղին ունեցած այս բոլոր արխավիր, ես կասեի արխավիրքները
ցույց են տալիս, որ նման վերադարձը նշանակելու է փակ ուղի եւ Երևանի պետական համալսարանի ընդհանրապես այսպես կազմանություն, որովհետեւ խնդիրը դարձյալ պաշտոն գրավելը չէ եւ փոխել է պաշտոնի նշանակման այսպես հարցը, նա հիմա էլ է պաշտոն գրավում, գլխավոր խորհրդական է, բայց ես կարծում այս պատերազմում մեր պատմության հիմնական պատճառը եւ այդ բոլոր փախուստները, խեղճությունը եւ անկազմակերպությունը սկսվեց նաեւ հենց կրթական չափորոշիչներից եւ հայոց լեզվի եւ հայոց պատմության դեմ այն բացարձակ վիրավորական և քամահարական վերաբերմունքից, որը մեծ զարմանքով ուզում եմ արձանագրել, իրականացրեց ԵՊՀ շրջանավարտ, գործընկեր, ԵՊՀ դասախոս Արայիկ Հարությունյանը։ Ուստի ես կարծում եմ այդ ամենից հետո նա չի կարող մտնել ԵՊՀ իբրև ռեկտոր, և ԵՊՀ-ում նա չունի նաև հենարան։ Գիտեք, մենք պետք է հասկանանք, որ սեփական ցանկությունները դեռևս մեծ դեր չեն կարող կատարել, մեծ դեր պետք է կատարի քո անցած ճանապարհը, իսկ նրանք կարողացան նաև վերջին հարվածը հասցնել, կառավարությունը ընդունեց մի որոշում, ըստ որի մոհական քննությունների շարքում հայոց լեզուն դարձավ կամ ընտրական անգլերենի հետ զուգաշարում։ Իսկ դուք հասկանում եք, որ ազգային ինքնության եւ ջախջախված այդ անլիարժեքության իրավիճակում գտնվող մեր ժողովուրդը, որ արդեն իրեն կրծեր եղորից են դեռ ավելի ցածր կարգավիճակում է զգում, ընտրելու է օտարը, եւ արդեն նկատելի է, որ մեծ մասը, պատկերացնում եք, հայ իրավաբանը պետք է ընդունելության քննություն հանձնի պատմություն եւ օտար լեզուն, եւ ոչ թե հայերեն, եւ հետարքիր ենք այդ օտար լեզվով, ինչպիսի այսպես իրավագիտական միտք պետք է առաջ մղի, խեղճության եւ ազգային ինքնությունը վերջնականապես ջախջախելու հերթական որոշումը, որը ըստ ամենայնի հետո պարզվի, որ թելադրված է եղել բարի նպատակներով, այսպիսի ծրագրերի հեղինակը ինչ ռեկտոր պետք է լինի, կամ ինչ համալսարանի եւ որ պետության ռեկտորը։ Շնորհակալ եմ։